ամեն անգամ, երբ որ հրապարակ էր մտնում արտադրանք, որ արտադրված է Հայաստանի Հանրապետությունում, հրապարակը պայթում էր ծափերից, բայց դա ինձ ցույց տվեցին, ամբողջը չէ։ Ուրեմն ով տեղյակ չէ, ասեմ, որ մարզահամերգային համալիրում բացվել է մեր ռազմարդյունաբերական համալիրի ցուցահանդեսը, եւ այնտեղ նմուշները տասնյակ անգամ ավել են։ Եւ մենք այսօր ուրիշ շատ ավելի մեծ եւ կարեւոր իրադարձություն ա տեղի ունեցել, ժողովուրդ ջան, որովհետեւ դուք գիտեք, որ մայիսի 26-ին էր, կարծեմ, Միացյալ Նահանգների պետքարտուղարը եկավ Հայաստան եւ Հայաստանի արտաքին գործերի նախարարի հետ նախաստորագրվեց TRIPP նախագծի իրագործման փաստաթուղթը։ Եվ այն ժամանակ հարցնում էին, ասում էին, ինչի՞ ա նախաստորագրվում եւ ոչ ստորագրվում։ Ես ասացի, որ տեխնիկական տեքստային ընթացակարգեր կան, առանձնահատկություններ կան, պետք է անցնեն։ Եվ ահա ուրախ եմ արձանագրել, որ այսօր արդեն հեռավար ձևաչափով եւ փաթեթները փոխանցելով TRIPP նախագծի իրագործման Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև համաձայնագիրը ստորագրված է։ Քանի նախաստորագրված էր, ես ներկայացնում էի, բայց ես ուզում եմ, որ մենք հասկանանք, դարակազմիկ իրադարձություն ա տեղի ունեցել, ժողովուրդ ջան, դարակազմիկ, շրջադարձային նշանակության իրադարձություն ա տեղի ունեցել։ Եվ այդ իրադարձությունը մի քանի շերտերով ա դարակազմիկ։ Առաջինը, մեր ընդդիմությունը, լրտեսական ընդդիմությունը արդեն 5 տարի տանում ա, թելում ա այսպես կոչված միջանցքի թելը, ասելով, թե մենք միջանցք ենք խոստացել, միջանցք ենք տալու, Մեղրիով միջանցք ենք տալու, ընդհուպ Մեղրին ենք տալու, ընդհուպ Սյունիքն ենք տալու։ Հիմա այս փաստաթուղթը ինչո՞վ ա կարևոր։ Այս փաստաթղթում, հիմա ինչ որ ասում եմ, էլ հավատալ չհավատալու թեմա չի։ Այ այսօր դուք կարող եք հենց այդտեղից մտնել ինտերնետ, ինչ որ ասում եմ, ինտերնետում ստուգել։ Ինչ ա տեղի ունեցել։ TRIPP նախագծի համաձայնագրի տեքստում հստակ գրված է, որ TRIPP նախագիծը իրագործվում է Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, իրավազորության սկզբունքների հիման վրա, բայց որ տարընթերցումների տեղ չլինի, մի հատ էլ գրած է. Հայաստանի Հանրապետությունը պահպանում է իր լիարժեք իրավազորությունը մաքսային եւ սահմանային անցման ընթացակարգերի վրա։ Բայց որ մի հատ էլ տարընթերցման տեղ չլինի, որովհետեւ գիտեք, մեր մոտ ոնց է, ասում են, այ սենց գրած է, այ սենց գրած է, բայց գրած չի, որ երկրագունդը կլոր է, այ հետեւաբար դա նշանակում է, որ դա միջանցք է։ Հիմա բոլոր այս մեկնաբանություններն են, որ չլինեն, մի հատ էլ պարբերություն ա դրած, որի մեջ գրած է. Հայաստանի Հանրապետությունը պահպանում է իր ինքնիշխանությունը, իրավազորությունը TRIPP նախագծի իրագործման բոլոր գոտիների նկատմամբ։ Այսինքն, այդ կեղծ ընդդիմության կողմից տարիներով կեղծ թելված թելը, թե միջանցքի թեմա կա, ի վերջո վերջնականապես ջախջախվեց եւ ջարդուփշուր եղավ, չի եղել եւ չկա միջանցքի թեմա։ Այնպես ինչպես ջախջախվեց եւ ջարդուփշուր եղավ տարիներ շարունակ տարվող այն թևը, թե Հայաստանի կառավարությունը բանակը քանդում է, բանակը լուծարում է, թե Էրդողանի եւ Ալիևի առաջ Փաշինյանը պարտավորություն է ստանձնել, որ Հայաստանը բանակ պիտի չունենա, որ Հայաստանը զենք պիտի չունենա, որ Հայաստանը պաշտպանունակություն պիտի չունենա։ Եվ մայիսի 28-ի զորահանդեսը, դուք ասեք, ջախջախեց այդ բոլոր խոսույթները։ Եվ դուք, բայց ես շատ ափսոսում եմ, որ բաներ կա, որ մենք ձեզ չենք կարողացել, ընդհուպ չենք կարողացել ցույց տալ, բայց բաներ կա, որ դուք տեսել եք, մասնավորապես Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ Դի Վենսի այցի ընթացքում դուք տեսել եք այն անօդաչու սարքերը, որոնք մենք պայմանագիր ենք կնքել Միացյալ Նահանգների հետ, բայց քանի որ դրանք վերջնականապես մատակարարված չեն, մենք այդ նմուշները ցույց չենք տվել, որպեսզի Էն ինչ որ Հանրապետության հրապարակով անցնի, 100%-ով, որովհետև գիտենք, պետք է ասեն, վայ, էս թուղթը ստորագրված էր, էս ինչ օրը, էս ինչ ամսաթվին, դա այսօր ժամը 7-ից հետո ա ուժի մեջ մտնում, որը 100%-ով լինի։ Բայց դուք արդեն դրանք տեսել ենք, բայց սահմանների երկայնքով մենք այսօր տասնյակ պաշտպանված, ամրացված շրջաններ ենք կառուցում, որոնք բառից որ իմաստով բերդեր են մեր սահմանների, որոնք տասնամյակներով այդ բերդերը մետրերով բետոնները, այսինքն այդ բերդերի պատերը մի քանի մետրանոց պատերով բերդեր ենք մենք կառուցում, որ մեր զինվորների անվտանգությունը եւ մեր պետության ապահովությունը պետք է տասնամյակներով ապահովի։ Եվ հետեւաբար բանակի վերաբերյալ ընդդիմության խոսույթը կեղծ ջախջախված է հիմնովին եւ վերջնականապես։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ, դուք մենք բոլորս մոռացել ենք, բայց այդ նույն ուժերը 2021 թվականի նախընտրական քարոզարշավի ընթացքում հոլովակներ էին նկարում, թե ինչպես ԿՊ-ի ընտրվելու դեպքում ադրբեջանցիները վերադառնալու են Հայաստան եւ Հայաստանը դառնալու ադրբեջաներեն, զանգենք Սևան, ադրբեջաներեն են պատասխանում։ Այդ քարոզարշավից անցել է ուղիղ 5 տարի, ուղիղ 5 տարի։ 2021 թվի ընտրությունները հունիսի 20-ին էր։ Քանի ադրբեջանցի է այսօր բնակվում Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա նրանք ախորժակները բացվել է, եթե այն ժամանակ մի քանի տասնյակ հազարով էին բավարարվում, հիմա արդեն 300 հազար են թիվ են շրջանառում, բայց ես ձեզ ասում եմ, որ չկա նման թեմա եւ չի լինելու, բայց ես նաեւ ուղիղ ուզում եմ անկեղծ ձեզ ասեմ, այդ թեման փակվում է 500 հազար հայերի Ադրբեջանից հեռացած հայերի թեմայի փակվելով, այդ թեման փակվում է Ղարաբաղի շարժումը փակելու թեմայի փակվելով։ Եվ ես էլի ասում եմ, ես այսօր, այո, շատ դաժան եւ ծանր ճանապարհ եմ անցել եւ շատ դժվար որոշումներ եմ կայացրել, բայց այդ որոշումները կայացրել եմ այդ թվում Ղարաբաղյան շարժմանը լիարժեք հավատարիմ լինելով։ Էլի եմ ասում, մենք Ղարաբաղի համար, ժողովուրդ, ոչ մի բան չենք խնայել։ 2018-ից 2023 թվականը միայն Ղարաբաղին տված ուղիղ ֆինանսական աջակցությունը կրկնակի ավել ա եղել նախորդող 5 տարիների տված ֆինանսական աջակցությունից։ Մենք, դուք, ոչ մի բան չենք խնայել։ Ես այդ գաղափարի նվիրվածն եմ եղել, բայց երբ որ ես տենում եմ, որ այդ ճանապարհով մենք գնում ենք դեպի անդունդ, դա առաջնորդի հատկությունն է, այո, հաշվի առնելով նաև, որ ասել եմ Արցախը Հայաստան է եւ վերջ, ասել եմ, որովհետև հավատարիմ եմ եղել այդ գաղափարին, բայց երբ որ տենում եմ այդ ճանապարհը մեզ անդունդն է տանում, ես այդքան ուրախ եմ, որ այդքան ուժ եմ ունեցել, եւ որովհետև դա հեշտ բան չի, իմացել եմ ինչ են ասելու դրանի պատասխան, բայց ես հանուն այս երեխեքի, հանուն այս երեխեքի կայացրել եմ այդ որոշումը։ Եվ այսօր մենք ունենք խաղաղություն, ժողովուրդ ջան, այսօր մենք ունենք խաղաղություն։ 2025 թվականը առաջին հունվարի 1-ից դեկտեմբերի 31 առաջին օրացուցային տարին է, որ մենք սահմանին ոչ զոհ ենք ունեցել, ոչ վիրավոր։ 2025 թվականը ուրիշ պատմական տարի է, ի վերջո արտագաղթը դադարել է եւ ներգաղթը սկսել։ Այդ թվում ինչի, որովհետեւ կա խաղաղություն, որովհետեւ մարդիկ տեսնում են, որ իրանց երեխեքի համար, իրանց պետություն, իրանց քաղաքը սենց խաղահրապարակներ է կառուցում, դպրոցներ է կառուցում, մանկապարտեզներ է կառուցում, բայց էլի եմ ասում, խաղահրապարակը շատ լավ է, բայց ինքը առանց խաղաղության իմաստ չի ունենա, որովհետև երեխեքին ոչ խաղաղության պայմաններում ուրիշ տրամադրություն է, ժողովուրդ ջան։ Էս է պատճառը, որ ես ձեզ բոլորիդ կոչ եմ անում, խնդրում եմ, հորդորում եմ 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ տեր կանգնել, տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Բայց շատ կարևոր է, շատ կարևոր է արձանագրել, թե ինչ է նշանակում այդ քվեարկությունը, որովհետև այսօր ուզում են Երևանը, Հայաստանը դարձնել պայմանական ասած Նիժնի Տապրի գեղի մակարդակի տեղ, Հայաստանի Հանրապետությունը։ Մենք արդեն 2018 թվականին այդ կոռուպցիոն կլանից, պատերազմի եռագլուխ կուսակցությունից ազատվել ենք։ Նրանք այսօր ուզում են ձեր իշխանությունը խլեն, ձեր իշխանությունը ուզում են խլեն, որպեսզի շարունակեն անարդար թալանել, թալանել, որ այս խաղահրապարակները չլինեն Երևանում, որ այդ դպրոցները, որ այդ մանկապարտեզները, ճանապարհները չլինեն Երևանում, այլ Երևանում լինի վախի մթնոլորտ, Երևանում լինի վախի մթնոլորտ, Հայաստանում լինի վախի մթնոլորտ, որ հայաստանցին տնից դուրս գալիս իմանա, որ կարող է մի հատ օլիգարխի լակոտ անցնի վրայով, որ իմանա, որ ինքը պետք է կարող է դաբրո պիտի ունենա իր տան, իր թաղում ապրելու համար։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ոչ մի անհատ չկա, ընդհանուր պետական պաշտոնյա, որ կարենա որևէ մեկին դաբրո տալ կամ չտա։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում մի սուբյեկտ կա, որ կարա դաբրո տա եւ չտա, եւ այդ սուբյեկտը Հայաստանի քաղաքացին է, եւ այդ սուբյեկտը Հայաստանի ժողովուրդն է, եւ այս ամենակարևոր գիտակցումը, որ պետք է այս ընտրություններում հաղթի։ Եւ հետեւաբար, ահա այս ուժի եւ այս իշխանության գիտակցությամբ մեզնից յուրաքանչյուրը պետք է առերեսվի այն փաստի հետ, որ ամեն ինչ, այս պահից սկսած, առաջիկա կիրակի, ամեն ինչ, բացարձակապես ամեն ինչ կախված է մի մարդու, ընդամենը մի մարդու որոշումից, մի մարդու պատկերացնեք, այս բոլոր բարդ հարցերը պետք է ընդամենը մի մարդ որոշի, եւ այդ մեկ մարդը դու ես։ Եվ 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 այդ մեկ մարդը դու չես, որովհետև դու չես ընտրում, դեռ քեզ 10 տարեկան չի։ Քո պապան, մաման, քո տատիկը, պապիկը, ավագ քույրը, եղբայրը, ով 18 տարեկան լրացել է, բայց երեխեք, դուք իհարկե շատ բան որոշում եք, որովհետև տանը դուք մթնոլորտ ստեղծում եք իհարկե, դուք կարող եք 18 տարեկան լրացած ձեր ընտանիքի անդամների ձեր կարծիքը հայտնել եւ նաև որոշակի մթնոլորտ, բայց եւ այդ մեկ մարդը դու ես, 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 եւ այդ մեկ մարդը դու ես։ Ով է այն մեկ մարդը, որ վերցնում է իր բաժին պատասխանատվությունը, որ տեր է կանգնում պետությանը, որ տեր է կանգնում խաղաղությանը, որ տեր է կանգնում ապագայի։ Թող այդ մեկ մարդը ձեռք բարձրացնի, թող ձեռք բարձրացնի։ Եվ ահա, այս մեկ մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ եւ պետականատեր ժողովուրդ։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Նորագավիթին, Շենգավիթին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Երեխեք ջան, եկեք մի հատ սենց բան անենք, սենց մի հատ բան կազմակերպենք։ Եկեք դուք բոլորը անցեք, երեխեք էս կողմ, ինձնից ձախ։ Ինձնից ձախ, ինձնից ձախ։ Լեոնարդ, եկեք մի հատ։